scuola volori popcorn. John ու Յանի դասն է, հեսա մտնենք online PUBG խաղանք։ Ինչ PUBG, եկեք Among Us խաղանք։ Այ ի՞նչ Among Us, ասում եմ PUBG ու վսյո։ Ինչ PUBG, Among Us, PUBG, Among Us, հիմա խաղում ենք բոլորիս կողմից սիրված Չուլիկ դաստան։ Ոչ, Չուլիկ դաստը կարենք online խաղանք։ Հա, ոչ, ես ձեզ չեմ ասել, որ մենակ ծրողների կենացի ժամանակ ենք կանգնում։ Նստեք սաղակը։ Ձաք, շասկացավ, պաստոր դեզ դուք ենք խան եք լկստվել չապներ տացել, որ ձեզ թույլ եք տալիս իմ դասի ժամանակ պոպքորն ուտեք, պայքնը բոլորը։ Ջոնյան, ձեր դոսերը ինքան հետաքրքիր են, ոնց որ ֆանտաստիկ ֆիլմ լինի, առանց պոպկորնի չլինի։ Այն հետաքրքիր մտքեր ես արտահայտում, գիտես, այո, քիմիայի դասերը նման են ֆանտաստիկայի, բրավո։ Բարի ձեզ, նստեք։ Սա ինչ է։ Խորվա։ Սա, ինչ է։ Չեքի լալային, ես հենց սայն նկատի ունեի, կոլբա, քիմիական լաբորատոր փորձարկումներ անելու համար հիանալի նախատեսված կոլբա։ Ինգիր Ջանոյան, եթե օրերից մի օր այս կոլբայով դուք քիմիական փորձարկումներ եք արել, թե ինչպես է ազդում մարդու օրգանիզմի վրա, թե ինչպես է ազդում լյարդի վրա, դուք պարզապես կօքսիդանաք այդ դպրոցից։ Տիկի լալայան, ես խոչ եմ գրվել, որ քիմիայի դասերի ժամին նման փորձարկումներ անեմ։ Ես նման փորձարկումներ անում եմ միայն արդից առիթ։ Խոչ եմ խափում, խոխել եմ արդեն խորը սարել։ Բավական է, հասկացա։ Համոզվեցի։ Համոզվեցի։ Բարև ձեզ, կները գորոշացա։ Բարև ձեզ, սա ինչ է։ Ընկել Լալայան, պապան է ուղարկել։ Ինձ է ուղարկել։ Ոչ, ընկեր Ջանոյանի։ Շասկացա, պապա տեղյակա իմ սերի մասին, գիտի, որ ես արու եմ։ Գիտի, գիտի, բայց ասեց, որ փոխանցեմ ձեր կնոջը։ Արսեն, հայրիկիդ կասես, որ այլևս դպրոց ծաղիկ չուղարկի, հատկապես տղամարդ ուսուցիչներ։ Հավետ, խոտ ունեն այս ծաղիկները, ես թվում ասա տնական ծաղիկները, չէ? Այո։ Դամբուլի ծաղիկներ տնական։ 100%։ 67 տոքոս տնական ծաղիկներ։ Հեմա գիտեսնեք։ Եվ այսպես, սկսում ենք դասը, գնացինք։